Progressive մկանային ռելաքսացիա, դա մկանային ռելաքսացիան է progressive կերពով։ Մկանային ռելաքսացիան սովորաբար դա մկանների հերթականությամբ դեմքի մկաններից սկսած, միջև ոտքի ծայրերով կամ ինչ որ հատվածների, մարմնի ինչ որ հատվածների ձգում եւ թուլացումն է։ Օրինակ, եթե վերցնենք ձեռքերի օրինակով, հա, ապա դա ձեռքերը մեծպես ծկել, օրինակ, բրուստները եւ թուլացնելնա։ Ծկել, թուլացնել։ Սա մկանային ռելաքսացիան է, պրոգրեսիվ մկանային ռելաքսացիան նաե երբ որ մենք ծկում ենք, բայց պրոգրեսիվ, այսինքն, են, կամաց-կամաց ենք ուժ գնացնում, օրինակ, մի թեթև ծկեցինք, հետո ծկեցինք դες միջին ուժությամբ, հետո, հետո, հետո մաքսիմալ ուժությամբ սո ու բաց թողեցինք։ Սա ամենապարզ եղանակն է պրոգրեսիվ մկանային ռելաքսացիա անելու։ Եվ սովորաբար խորտ հատում սկսել դեմքի մկաններից, ասպիս, ասպիս ինչ որ Ջուպիտի, ես հիմա ցույց չեմ տակնի երեք, որտեւ ինձ մոտ դա լավ չի ստացվում։ Ամ ինչպես ել որ ստացվում է խորտ գտալ, որ ոչ շոգ դա տեսնել, դրա համար ես սուղակի կպատմեմ դրա մասին։ Դեմքի մկաններից կսած, սուսեր, կրսկավանդակ, բոլոր հնարավոր տարբերակները կարելի է փորձել։ Եվ կարելի է նաև անել կոնկրետ հատվածներ, օրինակ եթե ձեզ մոտ որոշակի լարվածություն նկատվում է կոնկրետ մկաններում, օրինակ մեջքի, վզի, հա կամ ձերքերում կամ ոտքերում, կարող եք այդ հատվածն անել։ Բացի դրանից կան տարատեսակներ, որի արանքում դուք, դուք կարող եք մի քիչ պաուզաներ անել կամ որովայնային շնչառություն անել, անել ինչև է։ Դուք կարող եք փորձել Եվ երբ որ արդեն մինիմալ ինչ որ parz է, էլ էմենտար տարբերակը դες հասուլինի, կարող եք փորձել ինտերնետում փնտրել, տեսնել թե ինչ էլ տարբերակներ կան։ Բացի այդ, այնք է գրքերի մեջ էլ կա այս երկու մեթոդի մասին էլ, եւ կարող եք ուսումնասիրել արդեն ինքնուրույն։ Ամենակարևորը, այս տանջատում անելնա մինիմալ ինֆորմացիա ունենալը, փորձելը եւ շարունակել ինքնուրույն։ Սովորաբար այս վարժությունը Կարելի անել սկսել օրական 5 դրոպեից, հետո կարող եք երկարացնել, որովհետեւ եթե ամբողջ մարմինանել իհարկե 5 դրոպեն բավարար չի լինի, որտեւ ամեն մկանների խմբի հետ կծկումը գոնե 3 անգամ պետք է անել եւ այդպես բոլոր մկանները։ Իսկ եթե ինչ-որ մենակ մի հատված եք անում, parza որ 5 դրոպեն լրիվ բավարար կարող լինի։